Ողջույն, հարգելի հանդիսատես, ուրախ եմ փողջունելու ձեզ իմեջում։ Այն, ինչ պատրաստելու ենք այսօր, քաղցրավենիքի շարքից է։ Պատրաստելու ենք ռուլետ։ Ամենապահ, ամենահասարակ, ամենահեշտ բաղադրատոմսով։ Այն ամենը, ինչ հարկավոր է մեր ռուլետի համար։ Ընդամենը 4 ձու, կես բաժակ շաքարավազ, նույնքան էլ ալյուր։ Ուրիշ ոչ մի բան։ Ջեռոցի տապակը յուղաթղթով, հարիչը, մաղը, ալյուրը մաղելու համար և մի հատ գահիկ։ Ջեռոցը ես արդեն միացրել եմ։ Կար ժամանակ, երբ ես ձուն հարում էի առանձին, դեղնուցն առանձին էի հարում, հետո ավելացնում էի սպիտակուցը։ Հետո հասկացա, որ ոչինչ չի փոխվում, արդյունքում համի առումով, ձևի առումով, ոչինչ չի տուվում։ Նրանից, եթե ես դա անում եմ միաժամանակ, դեղնուցն ու սպիտակուցը միասին եմ հարում, ընդամենը ավելի արագ է դա ստացվում։ Եվ այս ռուլետի նախընտրությունը կայանում է հենց նրանում, որ ինքը շատ արագ պատրաստվող քաղցրավենիք է, թխվածք է, և եթե հանկարծ անսպասելին եք էլ իմացել եք, որ հյուրեր են սպասվում, դու կարող եք շատ արագ, բառացիորեն 20 րոպեում ձեռնարկել այս ռուլետը և ամենաաքատիկ բաղադրիչներով շատ պատվով դուրս գալ այդ փորձությունից, այսպես ասած, չակերտավոր, և ձեր հյուրերը գոհ կմնան, և դուք ձեզ լավ կզգաք։ Հարեմ ձյուն։ Հարիչի ամենաթույլ ռեժիմի տակ 2 րոպեի չափ հարում ենք ու ավելացնում շաքարավազը։ Շաքարավազն էլ հարում ենք ձեր հետ այնքան, որ շաքարավազը հալվի։ Անպայման հալեցրեք, նոր ավելացնենք ալյուրը։ Ձուն և շաքարավազը հարեցինք, ավելացնում ենք ալյուրը։ Ալյուրը որպես տանում ես մաղում եմ, կապչունի, որ ինքը մաքուր է, թարմ է, մաղում ենք, որպիսի ալյուրը հարստանա թթվացնով։ Եվ շարնակում ենք հարել, ասենք, որ շաքարավազի հետ ես հարեցի 1 րոպե, ձուն ու շաքարավազը 1 րոպե, 1 րոպեի չափել ալյուրի հետ կհարեմ և մեր խմորն արդեն պատրաստ կլինի։ Ահա և մեր խմորը 1.5 րոպե էլ հարել եմ ալյուրում։ Դատարկում ենք ջեռոցի տապակի մեջ, որի վրա ես փռել եմ յուղաթուղթ, առանց յուղելու բնականաբար։ Ջեռոցը արդեն տաքացել է, եփելու ենք ջեռոցում 200 աստիճանի տակ 13-ից 15 րոպե, ոչ ավել, ոչ պակաս։ Ես միշտ ոչ թե բացում եմ, նայում եմ, ստուգում եմ, եփվել է, չի եփվել, այլ առաջնորդվում եմ հենց ժամով։ Նայում եմ, քանիսին եմ դրել, քանիսին պիտի հանեմ։ Ինչպես տեսաք, ընդամենը 3 պլուս 4-որդը դա ջեմն է լինելու, ընդամենը 4 բաղադրիչով մենք կստանանք շատ համեղ ռուլետ։ Հեշտ, արագ, հաճելի և մեծերի համար և փոքրերի համար։ Կան խմորեղեններ, որ փոքրիկները այնքան էլ չեն սիրում, բայց սա այդ դեպքը չի, սա սիրում են և փոքրերը և մեծերը։ Լցնելուց հետո հավասարեցնում ենք խմորի շերտը, որպիսի համաչափ թխվի, հաստուբ արագ չլինի։ Ենթադրում եմ, որ հավասար է,
Դնում եմ ջերոցը, կհանդիպենք 15 րոպեից։ 2 րոպեից պատրաստ կլինի իմ ռուլետը։ Ես վերցրել եմ ջեմը, որով պիտի պատեմ ներսը ռուլետի։ Սովորաբար ես չեմ սիրում քաղցր համով ջեմեր, ես վերցրել եմ ավելի թթվաշ, այստեղ 4 մրգերի խառնուրդ է, ազնվամորի, ելակ, հաղարջ եւ բալ։ Ինքը բավականին թթվաշ է եւ ինձ այդպես է դուր գալիս։ Եվ ռուլետը ես պիտի հանեմ ու փռեմ խոնավ սրբիչի վրա։ Այս սրբիչը հատուկ հենց դրա համար եմ պատրաստել։ Հիմա կթրջեմ սրբիչը եւ ռուլետը կհանեմ սրբիչի վրա։ Ահա, հանել ու փռել եմ հենց խոնավ սրբիչի վրա։ Սրբիչն ամբողջովին թրջում եմ ու լավ քամում, որպեսզի խոնավ լինի, ոչ թե թաց։ Ու հենց հանած երեսով էլ, այսինքն թուղթը պիտի լինի հենց սրբիչի վրա։ Այնուհետև այսպես շուրը տալիս և թուղթը հեշտությամբ առանձնացնում ռուլետից։ Ինչպես հիշում եք, մենք ոչինչ չենք քսել, ոչ ձեր, ոչ կարա, ոչ ալուր։ Ու հիմա սրբիչի հետ մեկտեղ ռուլետը գլանաձև պտտում ենք զգուշությամբ, որպեսզի չճաքի։ Մի րոպեի չափ այսպես թողնում ենք, որպեսզի, տեսեք, գոլորշին բարձրանում է, որովհետև սրբիչը խոնավ է։ Մի րոպեի չափ թողնում ենք, որպեսզի ռուլետը հենց այդ գլանի տեսքը ձեռք բերի, որպեսզի հետո երբ բացենք ու ջեմը քսենք, ոչ մի դժվարություն չունենանք։ Ահա, բացեցինք մեր ռուլետը։ Հիմա այն հեշտությամբ նորից կերագտնի իր ձևը։ Սրբիչը մեզ այլևս հարկավոր չի։ Տեղափոխում եմ հենց նույն թղթի վրա, որտեղ էլ կպատեմ ջեմով, ասեմ ձեզ, այս թուղթը կարելի է երկրորդ անգամ էլ օգտագործել, երկրորդ երեսից, եթե նորից պիտի պատրաստեք։ Ահա, ես այս չափի բանկայով ջեմը 450 գրամ է այստեղ, սա ինձ 2 անգամ բավարար է, մեկ արդեն օգտագործել եմ, կեսը ռուլետի համար, սա վերջինն է, երկրորդ մասը, որ ամբողջությամբ կպատեմ, այսինքն մոտավորապես 200-250 գրամի չափ ջեմ է պետք։ Ես սիրում եմ նաև սալովի ջեմով, օրինակ ծիրանով, խնձորով, խնձորի ջեմով կամ ծիրանի ջեմով երբեք չեմ արել, ինձ այդ քաղցր համը այնքան էլ դուր չի գալիս կոնկրետ ռուլետի դեպքում։ Ահա, բանկան ամբողջովին դատարկ է, ռուլետը ամբողջովին պատված ջրմով, մի տեղ հաստ, մի տեղ բարավ, ոչինչ, և նորից հետ ենք պտտում, բնական է աշխատում ենք անել այնպես, որ եզրը հայտնվի տակը։ Շատ հաջող է ստացվել, այսինքն հաջողը կայանում է նրանում, որ չի ճաքել, տեսքը շատ լավ է։ Եվ ինչպես ասացի, ուղիղ 15 րոպեից հանել եմ ես, 13-ից 15 րոպեն լիովին բավարար է, ժամով կարող եք դնել, ժամով հանել։ Հիմա, եթե սա մենք ուտելու լինեինք, ես ոչինչով չէի պատի, հենց այսպես էլ կուտեինք, բայց քանի որ նախ հյուրերի եմ սպասում, հետո ձեզ պիտի ցույց տամ, վերջում ես կցանեմ շաքարի փոշի, շաքարի փոշով այնքան էլ հարմար չի, որովհետև ուտելիս այդ փոշին թափվում է վրա, եթե աբսենտակը չես պահում, իսկ կարելի է և
Ահա եւ մեր ռուլետը պատրաստ է։ Պատրաստ եք, գրեք ձեր տպավորությունների մասին։ Մի բարդ բան չի, համոզված եմ, դուք էլ գիտեք, պարզապես սա ամենապարզ, ամենապրիմիտիվ, ամենահասարակ բաղադրատոմսն է երևի թե։ Ընդհանրապես 3 բաղադրիչ ու վերջում էլ ջեմը։ Այսքանը կհանդիպենք, երբ կցանկանաք։